աշխարհին ներկայանանք ազգային դիմագծով։ Բարեկամներ, այսօր մեր ծրագրի հյուրն է լուսանկարչուհի Մարին Համխիթարյանը։ Վերջին շրջանում ինչ նոր ցուցահանդեսներ եք կազմակերպել լուսանկարչության հետ կապված։ Իմ ներկա լուսանկարչական ցուցահանդեսը նվիրված է Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Լինելով Հայոց ցեղասպանությունը վերապրածի թոռ և հունական ծագում ունենալով մայրս հույն է, ես երեք ցեղասպանությունների գաղափարը բարձրացնում եմ, և իմ լուսանկարների թեմատիկան անդրադառնում է հայերի, հույների, ասորիների ցեղասպանությունը։ Եղիշե Չարենցի տուն թանգարանում տեղի ունեցավ իմ ցուցահանդեսի բացումը։ Քանի որ այդ ցուցահանդեսը լինելու է մի քանի արտասահմանյան երկրներում, ինձ համար շատ կարևոր էր, որպեսի առաջի անգամ այդ ցուցահանդեսը ես ներկայացնեմ Հայաստանում։ Ես հավիրեցի այն մարդկանց, ում ես լուսանկարել էի։ Հայոց ցեղասպանությունը վերապրածներին եմ նկարել, նկարել եմ իրենց ժառանգներին, թորներին, զավակներին, և իրենք եկան, կարծեք թե ստացվեց ցուցահանդես երկխոսություն։ Իրենք պատմեցին իրենց ընտանիքի, գաղթի և գոյատևության պատմությունները, այդպիսի անձնական պատմություններով գալիս ենք դեպի պատմական ճշմարտություն։ Ինձ համար շատ և ցավալի էր, և մի կողմից էլ հաճելի էր, որ մարդիկ հիշում են, որովհետև ով պատմում էր, ով կիսվում էր իր հիշողություններով, իսկ այդ հիշողությունները անմար են, բոլորը հուզվում էին։ Ճիշտ է ասել Ավետիք Իսահակյանը, որ մեծ եղեռնից կաթիլ է ամեն հայ մարդ։ Նաև հրավիրել էի ասորինների համայնքի ներկայացուցիչներին, ելույթ ունեցավ պարոն Ռազմիկ Խոսրոևը, Հայաստանի վաստակավոր դերասանը, ինչպես նաև հույների ներկայացուցիչներին, և ստացվեց ազգերի բարեկամության ցուցահանդես։ Ցուցահանդեսի հովանավորողը Միացյալ Նահանգներից է, տիկին Վիրջինիա Դևիսը, ում տատը նույնպես Վերգինե Մուրադյանը Հայոց ցեղասպանությունը վերապրած է։ Տիկին Վիրջինիան վերակառուցել է Արցախի Քաշաթաղի Հակ գյուղի Սուրբ Մինաս եկեղեցին, ինչպես նաև գյուղի ջրամատակարարման համակարգը։ Կարծեք թե հոգու պահանջ էր, հոգու կանչ էր, որպեսզի ես ներկայացնեմ իմ ցուցահանդեսը այդ գյուղի բնակիչներին։ Մեկնեցի Լեռնային Ղարաբաղ, Քաշաթաղի շրջանի Հակ գյուղը, և այնտեղ Հակի գյուղի դպրոցում մի փոքրիկ դասարանում 2-3 տարեկան երեխաներով գյուղի բնակիչները եկան, և ես իրենց ներկայացրեցի իմ ցուցահանդեսը։ Պետք է ասել, որ ես ոչ միայն լուսանկարել եմ Հայոց ցեղասպանությունը վերապրածներին, իրենց ժառանգներին, այլ նաև իրենց պատմությունների հետ միասին իրենք ինձ տրամադրել են իրենց ընտանեկան արխիվներից լուսանկարներ, և ինձ մոտ բավականին մեծ արդեն շտեմարան է ստեղծվել լուսանկարների, ես նաև ներկայացնում էի հին լուսանկարները։ Բանակցություններ են գնում, որ սեպտեմբերի ամսին Ավստրալիայում այս երեք ցեղասպանությունների թեման ներկայացնեմ ցուցահանդեսում։ Շատ շնորհակալ եմ նաև Եղիշե Չարենցի տուն թանգարանի տնօրեն նիստիկին Լիլիթ Հակոբյանին, որ ինքը տրամադրեց ինձ այդ պատահությունը ցուցադրելու իմ աշխատանքը։ Ես շնորհակալ եմ իմ հովանավորողին, տիկին Վիրջինիա Դևիսին, որը միշտ աջակցում է իմ աշխատանքների համար։ Մեր հաղորդումից հետո, երբ ես առաջի անգամ ձեզ մոտ եկա, ինձ հեռաձայնեցին, նվիրեցին իրենց ընտանեկան արխիվից մեծ մասը, այսինքն մոտ 30 լուսանկար ուրֆայի հայերը։ Նաև տիկին Մարգոշ Պետոյանը ինքն էլ կիսվեց իր թե պատմություններով, թե նորից նկարներով։ Այսինքն դա դառնում է ավանդույթ, ավանդույթ, որ մարդիկ արձագանքում են, մարդիկ կիսվում են իրենց անմար հիշողություններով, և դա արդեն կարծեք թե վավերագրական կինոֆիլմի հիմք է ստեղծում։ Մեկ լուսանկարի մասին շատ եմ ուզում հատուկ ասել. Արգենտինայի Ռոզարիո քաղաքում, որբանոցում մեկ հայ աղջիկ է լուսանկարված, որը 19 տարեկան է, և բացիկի մյուս կողմը թանաքով գրված է «Որբանոց»։ Այդ լուսանկարի երկու կողմն է ներկայացնում եմ, և դա շատ հուզիչ է։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ այսօր մեր ծրագրի հյուրն էր լուսանկարչուհի Մարինա Մխիթարյանը։ Զրույցը վարեց եկեղեցական հոգևոր հաղորդումների մեկնաբան Սիլվա Սուքիասյանը։